Հնդկաստանն ուսումնասիրում է Հայաստանին զենք զինամթերքի նոր խմբականակ մատակարարելու հնարավորությունը, տեղեկությունը հայտնում է Economic Times թերթը հղում անելով իր աղբյուրներին։ Մատակարարումները կիրականացվեն 2022 թվականի սեպտեմբերին երկու երկրների միջև կնքված պայմանագրերի հիման վրա։ Պայմանագրերի գումարը կազմում է 20 միլիարդ ռուպի, 244.7 միլիոն դոլար։ Դրանց համաձայն Հնդկաստանն ավելի վաղ Հայաստանին է մատակարարել սեփական արտադրությամբ ինակա համազարգային կրակի ռեակտիվ համակարգ, որոնք առաջին անգամ վաճառվել են արտերկրում, ինչպես նաև հակատանկային հրթիռներ և զինամթերքի խմբականակ, նշում է պարբերականը։ Զենքի մատակարարումն իրականացվել է Իրանի տարածքով անցնող տրանսպորտային միջանցքով։ Ընդամենը 6 քայլ և քո հողամասի վրա կարող ես ունենալ քո սեփական առանձնատունը։ Ինչպես Դիմիր կառուցապատման վարկի համար օգտվելով եկամտահարկի ետ վերադարձի օրենքից, առաջին փուլով ստացիր հողամասի արժեքի միջև 50% չափով վարկ։ Ստացված գումարով կատարիր հողային և նախագծային աշխատանքները, լուծիր կոմունիկացիոն հարցերը, կատարիր ֆունդամենտի և սյուների բետոնալցում։ Երկրորդ փուլով կատարված աշխատանքների վերագնահատումից հետո ստացիր հասանելի գումարը, շարիր պատերը և բետոնալցրու տանիքը։ Երրորդ փուլով գույքի վերագնահատումից հետո ստացված գումարով տեղադրիր արտաքին դռները և պատուհանները, որից հետո ստացիր ավարտական սեփականության վկայական։ Չորրորդ փուլով տան վերագնահատումից հետո ստացիր վարկ տունը բնակելի տեսքի հասցնելու համար։ Smart Credit 060 522 2225